Այսօրվա մեր հյուրն այն հայտնիներից է, ով վերջերս համացանցային օգտատերերի շրջանում բուռն քննարկումների առիթ տվեց։ Պատճառը նրա հանգստի կիսամերկ լուսանկարներն էին։ Թեև նա այսօր զբաղվում է մոդելինգով եւ համարվում է Հայաստանում ամենաթանկ վարձատրվող մոդելներից մեկը, սակայն նա աշխատել սկսել է դեռևս 13 տարեկանից, թռուցիկներ բաժանելով եւ անգլերենի պարապմունքներ անցկացնելով։ Ինչ վերաբերվում է նրա անձնական կյանքին, ապա տարիներ առաջ նա բոլորի ուշադրության կենտրոնում հայտնվեց այն ժամանակ, երբ արեց խոստովանություն հայտնի դերասաններից մեկի հետ ունեցած սիրավեպի, այնուհետև բաժանման պատճառների մասին։ Այսօրվա մեր հյուրը մոդել դերասանուհի Լուսի Հայրապետյանն է։ Ողջույն Լուսի, շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Ողջույն, սիրով։ Մեր այսօրվա զրույցը ցանկանում ենք սկսել ամենաթարմ նորությունից, խոսքը ձեր հանգստի մասին է, իսկ ավելի կոնկրետ հանգստի ժամանակ արված լուսանկարների, որը կարծես թե, այսպես ասած, ցնցել է համացանցը։ Հայ հանդիսատեսը եւ այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են ձեր գործունեությամբ, մեկնաբանություններում նշում են, որ չափից դուրս է ձեր այդ բաց լուսանկարները։ Իհարկե մենք հետևելով լուսանկարներին, մենք եւս ինչ որ առումով համաձայն ենք, որ մեր մենթալիտետից մի փոքր դուրս է, սակայն հետաքրքիր է իմանալ, արդյոք այս կերպ ներկայանալը ձեզ համար սովորական բան է, թե առանձնանալու միջոց։ Եվ ներողություն եմ խնդրում նշեմ, որ նրանց համար, ովքեր որ չեն տեսել լուսանկարները, դուք ներկայանում եք առանց կրծքալ, շատ բաց լուսանկարներով եւ այդ թեմայի մասին խոսելիս նշում եք, որ չեմ պատկերացնում, որ երբ գնում եմ Լավ, շատ լավ, ես շատ օքեյ եմ ամեն ինչի։ Եվ խոսելով այդ լուսանկարների մասին, նշում եք, որ չեմ պատկերացնում, որ երբ մարդ գնում է լողափ, պետք է չադրայով ներկանա։ Իհարկե մենք եւս դա չենք պատկերացնում, սակայն ձեզ մոտ կարծես թե ծայրահեղություն է։ Հետաքրքիր է ինչու է դա արվում։ Հիմա փորձեմ հերթով անցնել, որտեղ մի քանի կետեր մոտս ֆիքսվեցին, որ պետք է անդրադառնամ։ Ուրեմն առաջինը նկարներ հրապարակելը, այնքան լավ նկարներ ունեմ դեռ բռնվեք, որովհետև հա շատ նկարներ ունեմ, դեռ պահել եմ, որ եթե ցնցվում են, մի հատ լավ ցնցենք, դա մեկ։ Երկրորդը առանց կրծկալ։ Առանց կրծկալ ես սովորաբար քնում եմ, դա առանց կրծկալ չի այդպես, ուղղակի լողազգեստի վերին հատվածը չկար եւ շատ տեղերում դա այսպես քննարկվեց որպես ամբողջովին մերկ։ Ես ցավում եմ, որ մերոնք հայերս չգիտենք ինչա նշանակում ամբողջովին մերկ, գոնե ամբողջովին բառի իմաստը պետք է որ հասկանանք, որովհետև շատ հաճախ շատերը ամբողջովին հիմար են։ Ինչ կարող եմ ասել հրապարակումներից մասին, դա արդյոք ինձ համար առանձնանալու մեթոդ է, թե ոչ, հավատացեք շատ լավ հատկություններ ու գծեր ունեմ, որոնցով բավականին հաճախ առանձնանում եմ, այնպես որ դրանով չեմ առանձնանում, ուղղակի ապրում եմ այնպես, ինչպես ինձ է հարմար, եւ այնքան մեկ է այդ ամեն ինչը ինձ համար, այսինքն որ ինչ-որ մեկ ինչ-որ կարծիք է հայտնում, որ ինձ համար տարօրինակ է, որ նույնիսկ սա դարձել է այսքան քննարկվող առարկա, որովհետեւ առհասարակ լողազգեստով ես երբ արևայրուք եմ ընդունում, վերին հատվածում չեմ սիրում որ լինեն հետքեր եւ ես միշտ այդպես եմ արևայրուք ընդունում, ասեմ ավելին, մենք շատ հաճախ այնտեղ այնքան այդ ամեն ինչը այլ կերպ էր, որ մեզ պես շատերը ուղղակի լողազգեստի մի մասով պտտվում էին լողափով, դա շատ նորմալ էր դիտվում։ Ես ցավում եմ, որ մերոնցից շատերը այնպիսի հանգստի չեն գնացել, որ հասկանան, որ դա շատ ընդունված բան է, ես չեմ ասում դա նուդիստական ինչ որ մերկ լողափ էինք գնացել, բայց դա շատ նորմալ է որոշ երկրներում, որոշ հանգստի վայրերում, որ գուցե թոփլես արևայրուք ընդունես ու դա շատ նորմալ դիտվի։ Սակայն հանուն արդարության պետք է նշենք, որ դուք այսօր չեք բացահայտում, թե ինչ մենթալիտետ է տիրում Հայաստանում եւ ես միշտ իմացել եմ, ուղղակի դա ինձ համար այնքան մեկ է եղել, որ չէի մտածել իհարկե ձեզ համար մեկ է, թե ձեր մասին ինչեր կգրեն մեկնաբանություններում։ Եթե դուք չլինեիք հայտնի մոդել, ես միգուցե համաձայնեի ձեզ հետ, սակայն այս դեպքում արդյոք ինչ որ առումով չեք խոցվում, երբ մեկնաբանություններում շատ
սուր եւ կոպիտ քննադատությունների եք արժանանում։ Այսպես ասեմ, մեկնաբանություններում գրվածները դա ինձ մասին չի խոսում, դա խոսում է այն մարդու մասին, որ դա գրել է, որովհետև դա ցույց է տալիս նրա պարապությունը, նրա կյանքից վիրավորված լինելը, նրա անգործությունը, նրա անհետաքրքիր կյանք ունենալը, դա տվյալ մարդու մասին է խոսում։ Թե չէ որ անծանոթ մարդ, ինչպես կարող է իմ մասին գրել կարծիք, եթե դա նա ինձ հետ անձամբ մի անգամ էլ չի շփվել։ Դրա համար դա իրենց մասին կարծիք, առասարակ իմ մասին կարծիքը գիտեմ իրականում միայն ես, որտեղ ես 30 տարի շարունակ եկել եմ ինքս դեպի ինձ, որ հասկանամ վերջի վերջո ես ով եմ ու ինչ եմ ուզում։ Նույնիսկ իմ մայրն ու հայրը դեռ չգիտեն ես ով եմ եւ ինչ եմ ուզում, որովհետեւ դա իրականում մեծ process է ու բարդ ես գալիս դրան, մինչեւ իրոք հասկանում ես։ Ուր մնաց թե, չգիտեմ, որ աշխարհի հատվածում նստած ինչ որ պարապ մեկը որոշի թե Լուսինովա ինչ որ բան գրի, սա աստծո գրում են, եթե այդպես կարող են հանգստանալ, բավարարվել, թող բավարարվեն, բրցնենք։ Եվ մեկ անգամ էլ ձեր հարցազրույցներից մեկում նշել եք եւ այսօր էլ նշեցիք, որ դուք ունեք շատ ավելի առանձնահատկություններ, որպեսզի դրանով ձեզ հիշեն, դրանով ձեզ տեսնեն եւ այլն եւ այլն։ Սակայն այս դեպքում պետք է խոստովանենք, որ ձեր գործունեության մեջ չնայած որ դա բավականին մեծ է եւ բավականին շատ առաջարկներ ունեք, սակայն լրագրողներին եւ առհասարակ մարդկանց գրավումը ձեր ճակերտավոր ասած մերկությունը։ Ինչ եմ այս հարցը տալիս, հնարավոր է, որ դուք էլ դա գիտակցելով ինչ որ առումով փորձում եք օգտագործել, այնուամենայնիվ լսարանի աչքից չկորելու համար, որովհետև ձեր գործունեության հետ կապված ես համենայն դեպս շատ քիչ եմ հանդիպել, որ, չգիտեմ, գրեն։ Ձեր անձնականի մասին են գրում եւ հիմնականում ձեր մերկության։ Լսարանի ուշադրությունից չկորելը, էլի այդ թեման արծարծվել, անպայման խոսեմ դրանից, որ լսարանի աչքից ես երբեք չեմ կորում, որովհետև շատ ակտիվ եմ իմ Instagram-յան էջով, չափից շատ բաց եմ ու չափից շատ կիսվում եմ առօրյայիս ամեն դետալով, չեմ ասում իհարկե այն դետալները, որոնք կարիք չկա, բայց շատ հաճախ եմ ես լինում սոցհարթակում, այնպես որ լսարանի աչքից հեռու մնալու խնդիրը չկա, ինձ հազարավոր մարդիկ ամեն օր դիտում են ու այդ մերկությունը կարող է մի 500 հոգի այս կողմ այն կողմանի, ես դրա համար ինչ-որ կարիք չեմ գտնում մերկանալու։ Մերկության հաճախակի լինելը զուտ պայմանավորված է նրանով, որ ես ուղղակի սիրում եմ մերկ տեղերում հանգստանալ։ Զուտ դա է, ես սիրում եմ ձմռանը լինել ամռան գրկում, ամռանը բնականաբար էլի լինում եմ մերկ։ Ստացվում է, որ ես տարին 12 ամիս մերկ եմ, բայց դե թե ինչ-որ մեկին դուր չի գալիս, թող տակ հագնվի տանը, նստի ամռանը, ինձ համար դա խնդիր չէ։ Անձնականին անդրադարձել են այն դեպքում, երբ ժամանակին հանդիպել եմ մի տղայի հետ, ով հանրային էր, անուն ազգանուն չեմ նշում, որովհետև ստացվեց այնպես, որ ոնց որ բանը, նա լինի իմ մանդատը կարելի ասել, որովհետև ժամանակի ընթացքում մեկ էլ տեսնում ես, արդեն 6-7 տարի է անցել, մեկ էլ գրում են, այս ինչ մարդու ընկերուին դե արդեն դա ծիծաղելի է, որովհետև այդ ներողություն դրա մեղավորը ճակերտավոր ասած, կարծես թե նաև դուք եք։ Ես մեղավոր չեմ, որովհետև ես վաղուց մոռացել եմ այդ պատմության մասին։ Խոսքը դրա մասին չէր, որովհետև երբ հիշում եմ, դուք հարցազրույց տվեցիք դերասան Սոշյանի Բեկյանի մասին։ Նշվեց անունը փաստորեն։ Խոսեցիք ձեր հարաբերությունների մասին, մանրամասն պատմեցիք ձեր բաժանման մասին, շատերի համար անսովոր է նման անկեղծությունը, նույնիսկ շատերը դա ընդունել էին որպես սիրո խոստովանություն, թեև դուք բաժանվել եք սոսին, բայց մարդկանց համար անսովոր էր, որ նախկին սիրելիի մասին կարելի է նման ջերմությամբ խոսել։ Հիմա ասեմ, ես առհասարակ այնպիսի մարդ եմ, որ իմ նախկին ընկերների հետ ունեմ ջերմ հարաբերություններ։ Ազնիվ խոսք, մինչ հիմա մենք սոսի հետ շատ ջերմ, շատ լավ ընկերական հարաբերությունների մեջ ենք, սրտանց փաթաթվում ենք հանդիպման առիթի դեպքում ու ես նրան շատ ընդունում, շատ սիրում եմ։ Եթե ճանապարհները մարդկանց մոտ բաժանվում են, դա չի նշանակում, որ իրանք պետքա թշնամիներ դառնան ու ինչ-որ վատ ատելությամբ խոսեն այդ մարդու մասին, չէ, ուղղակի բաժանվեցինք, ոչ մեկ չմեռավ, ուղղակի իրարից բաժանվեցին, ամեն մեկը իր կյանքը ունի, դա շատ օքեյ է։ Իսկ ես որ խոսել եմ, ուղղակի մեր հասարակությունը սովոր է, որ բաժանում են գնա, հիմարի մեկը բան ինչ-որ տենց են բաժանում, ես այդպես չեմ բաժանում, ես ուղղակի որ գալիս է պահ զգում եմ, որ սառել եմ, իսկ իմ կյանքի ամեն րոպեն չափից շատ թանկ է ինձ համար, ինձ հետևող մարդիկ գիտեն երևի, ես չեմ ուզում իմ կյանքի ոչ մի րոպեն ավել ծախսեմ ինչ-որ մարդու վրա, ծախսելը մի քիչ կոպիտ է հնչում, բայց եթե պիտի իրար կողքին լինենք, բայց ամեն մեկս մեր առանձին կյանքով իմաստ է շարունակել, ուզուտ խոսում ենք, հասկանում ենք իրար, ճիշտ է, սոսը մի քիչ վիրավորված էր ինձնից այդ ժամանակ, որովհետև փաստացի ես բաժանվեցի նրանից, ու ինքը դրա մասին մի քանի հարցազրույցում նշում էր խոցելով ինձ, այդ ժամանակ դեռ խոցելի էի, բայց ես խոսեցի զուտ այն առումով, որ մարդկանց մոտ չթվա, որ ինչ-որ ակնթարթային անկապ ինչ-որ հարաբերություններ էին, հա, եղել ասեր, անցել գնացել է։
Այն ժամանակ, երբ դուք հարցազրույց տվեցիք նրա մասին, դուք նշանադրված էիք եւ նշեցիք, որ Սոսը այն տղամարդն է, ում դուք միջև ձեր կյանքի վերջ կհիշեք։ Եվ գուցե հենց սա էլ հայ հասարակության համար խորհուրդ էր, որովհետեւ նմանատիպ խոստովանությունների կարծես թե մինչ այսօր մենք չենք հանդիպում մեր հայտնի մարդկանցից։ Մի քիչ տարօրինակ է, ես իրականում այն կարծիքին եմ, որ յուրաքանչյուր հարաբերությունից միշտ մարդ ամբողջությամբ չի բաժանվում։ Այսինքն ես իմ կյանքում ունեցած բոլոր ընկերներից ինչ որ մասնիկ ունեմ իմ մեջ եւ հիմնական մի քանի հոգուն ես միևնույն հիշելու եմ միշտ, որովհետեւ ես ամեն մեկից ինչ որ բան ունեմ սովորած, իմ մի մասը հիմա Սոսից սովորած ինչ որ բանն է, մի մասը մյուս ընկերոջից։ Ես դրա համար իրականում ես իմ նշանածին էլ այդ ժամանակ որ նշանված էի, իրեն ասացի, որ գիտես ինչ, մեզ մոտ եղել է շատ լավ հարաբերություններ, ես այդ մարդուց վերցրել եմ շատ ջերմություն, շատ էներգիա, նրա ընտանիքից շատ լավ էմոցիաներ եմ ստացել, ես նրան միշտ հիշելու եմ, եթե դու կարող ես համակերպվել նրա հետ, որ քո ընկերուհին, քո ապագա կինը շատ անկեղծ է, չափից շատ քեզ հետ, չի խաբում, ասում, չէ, թող գրողի ծոցը կորչի, բան ես նրա մասին չեմ մտածում, չէ, բնականաբար ինչ որ ջերմ զգացողություն եղել է, որից մնացել էին ինչ որ հատվածներ, ես ուղղակի չեմ սիրում սուտ խոսել։ Դրա համար ինչու՞ այդպես էլ ասել եմ։ Երբեք չեմ մտածել, որ ինչ որ բան պետքա քողարկել։ Եվ երբ բաժանվեցիք Սոս Ջանիբեկյանից, նա հարցազրույցներից մեկում նշել էր, որ դուք բաժանվեցիք նրանից, դուք հեռացաք նրանից, որպեսզի ամուսնանաք մեկ այլ մարդու հետ։ Այդ շրջանում դուք նշանադրված էիք եւ մի փոքր խոսելով այդ մասին նշեմ, որ ձեր նշանածն ապրում էր Լոնդոնում եւ դուք էլ նշում եք, որ պետք է մեկնեք եւ միասին ապրեք այնտեղ։ Սակայն հետագայում այդ հարաբերությունները եւս սառեցին։ Խնդրում եմ հարցի սկզբից մի փոքր անկեղծանալ եւ արդեն վերջում եւս։ Հիմա բացեմ գաղտնիք, իրականում մարդու հետ ես նշանադրվել էի, մենք իր հետ հանդիպել էինք մինչ Սոսը։ Նա իմ նախկին ընկերն էր։ Մենք բաժանվեցինք, որովհետեւ հարսանիքից մեկ ամիս առաջ ես ուղղակի որոշեցի, որ ես սիրում եմ Սոսին, ու էլ չեմ ուզում շարունակվի մեր հարաբերությունը, եւ հարսանիքից առաջ այդ ամեն ինչը փլուզվեց։ Իմ շնորհիվ հյուրեր, չգիտեմ, դե հրավիրատոմսեր եւ այլն, մի խոսքով ամեն ինչ փլուզվեց։ Ես փչացրի, այդպես էր դիտարկվում, ու Սոսի հետ սկսեցինք հանդիպել։ Այսինքն երբ զգացի, որ մեր հարաբերությունները Սոսի հետ գնում են աճ ուղղությամբ, ոչ թե ինչ որ անիմաստ հարաբերություններ են, ես որոշեցի անկեղծ լինեմ։ Բաժանվեցինք, հետո Սոսի հետ հանդիպեցինք որոշ ժամանակ, հետո հասկացա, որ պետք չէր, որովհետև ես եւ Սոսը եւ իմ ու նրա առօրյաները շատ տարբեր են իրականում։ Ես չափից շատ հայերեն չգիտեմ ոնց կլինի, պրիզիմլիոննի բառը, լավ շատ եմ գետնին ամուր քայլում, նա չի սիրում այդ ամրությունը, նա ավելի ինչ-որ sense օթային, ինչ-որ գիշերային կյանքով բան, իսկ ես սիրում եմ մելատոնին ասված, ես սիրում եմ գիշերը քնել, առավոտյան 8-ին զարթնել, վազել, զբաղվել ինձնով։ Մենք շատ տարբեր առօրյաներ ունեինք ու շատ դուք ընտանիք էիք ուզում երեխա։ Ես ուզում եի, ես գիտեք ինչ, ես այսպեսի մարդ եմ, եթե սիրում եմ եւ զգում եմ, որ մեզ մոտ այդ հարմոնիկ կապը կա, ինչու ոչ։ Եթե չի լինելու ընտանիք ու մենք տարուց ավելի է միասին ենք, ուղղակի թող լինի նա ուրիշի հետ, ում հետ իրեն լավ է, բայց ես ընտանիք սիրող մարդ եմ, որովհետև ես տեսել եմ ընտանիքի ջերմությունը եւ վստահ եմ, որ ես էլ կարող եմ ունենալ այդ ջերմությունը իմ անձնական ընտանիքում։ Դրա համար զուտ հասկացանք, որ իրար չենք ու հետո քանի որ ես միևնույնն է ընկերական կապի մեջ էի իմ նախկին ընկերոջ հետ, ումից որ բաժանվել եւ դա Սոսն էլ գիտեր, այսինքն ինչ որ թաքուն բան չի եղել։ Հետո մենք որոշեցինք միանանք։ Զուտ պատճառը, որ մեզ մոտ չստացվեց նա էր, որովհետև կոտրված բաժակը չի լինում կպցնել, դա ես համոզվեցի անձամբ ու հասկացանք, որ անիմաստ էր մեր միանալու, այդպես բաժանվեցինք։ Զուտ դրանով էր, այնպես չէր, որ ես գիտեք, բաժանվեցի, հոп, նշանվեցի, այդպես չեղավ էլի, այդ նախապատմություն կար այդ ամեն ինչի։ Այս դեպքում ափսոսանք եղել է ձեզ մոտ։ Ես չեմ ափսոսում ոչ մի բանի համար։ Երբեք։ Այնուամենայնիվ դուք կարող եք ունենալ այն ընտանիքը, որի մասին երազում եք։ Ես չեմ երազում, ճիշտն ասած։ Այն ժամանակ կար ցանկություն, կային ճիշտն ասած առողջական խնդիրներ, որից բխեց ընտանիքի հարցը ավելի ոնց որ արագացնել, որովհետև բժիշկս ասաց, որ պետք է շտապես։ Իհարկե դետալներով չեմ մանրամասնի, բայց պետք է շտապել, ես Սոսին առաջարկեցի, որ մենք պետք է արդեն ընտանիք, ոչ թե ընտանիք, արդեն ավելի պետք է երեխա ունենայինք։ Ինքը հասարակ բարձ պատճառով ասաց, ես ուզում եմ գնամ Հոլիվուդ, դեռ ես պիտի գնամ Հոլիվուդ, լույս ջան, արի ամուսնանանք, հետո երեխա, ասի գիտես, ինձ ամուսնանալ կարևոր չի, երեխան է կարևոր, որոշի։ Ինքը բնականաբար որոշեց, որ Հոլիվուդն է կարևոր, ես էլ ասացի, հավատ տանեմ, վերջ։ Այսինքն ես ոչ նեղացա, ոչ վիրավորվեցի, ինքը նախընտրեց իր ապագա կարիերան, ես նախընտրեցի իմ կյանքը։
Այդքան բան։ Իհարկե, փառք Աստծո, խնդիրներն անցան, այդ ամեն ինչը հարթվեց, գնաց, այլ կարիք չեղավ շտապելու, որովհետև վիրահատությունից հետո էր այս ամեն ինչը եղել, բայց հետո փառք Աստծո 6 ամիս անցավ, ամեն ինչ հարթվեց ու կարիքը չեղավ, ես էլ չշտապեցի, մինչ օրս չեմ շտապում, ինչպես տեսնում եք, ու գտնում եմ, որ պետք է այդ երեխան չլինի ոչ շտապելով, ոչ ինչ որ ֆորս մաժորային իրավիճակներում, այլ պետք է լինի, երբ որ շատ սիրես ու ինքն իրեն արդեն ամեն ինչ ստացվի։ Լուսի, հետաքրքիր խոստովանություն արեցիք, ավելի ճիշտ անկեղծացաք, նշելով, որ ձեր հարսանիքից 1 ամիս առաջ եք հասկացել, որ սիրահարված եք Սոսի։ Այսինքն ստացվում է, որ դուք ձեր նշանածի հետ հանդիպելու, հարաբերություններ ստեղծելու հետ զուգահեռ նաև հանդիպել եք Սոսի հետ։ Ճիշտ եմ արդյոք հասկանում։ Չես սխալ եք հասկանում, մենք մի ֆիլմում ենք նկարահանվել, մի հրապարակում էինք աշխատում, տեսախցիկների առաջու, մոտ երևի 1 ամիս տևեց մինչև նա ավելի դարձավ Սոսի խոսակցություն այ մարդիկ։ Ստացվի էլի ես ուշքու միտքս ասում։ Սա թեմա է, որի մենք չենք կարող չանդրադառնալ, իհարկե կան այլ թեմաներ եւս հետագայում։ Իհարկե, ամեն ինչ զգում եմ, լավ պատրաստված եք եկել հաղորդման։ Ինչևէ, մենք մի հրապարակում էինք աշխատում, մոտ 1 ամիս տևեց, ես բնականաբար նշանված, հեսա հարսանիք եւ այլն, բնականաբար ինչ որ այսպես ասած տոն չէի տալիս այդ հարաբերություններին, որովհետեւ Սոսի կողմից կար իհարկե նախադրյալներ, որ ինչ որ բան սկսվեր, բայց հետո այդպես զգացի, որ արդեն ես էլ եմ սկսել ջերմանալ։ Երբ սկսեցի, որ ես էլ եմ սկսել ջերմանալ նրա հանդեպ, ես շոտ զանգեցի, սիրելիս, գիտես, ես արդեն ոնց որ ուրիշին եմ սիրում, ինձ կներես։ Չեք վախենում նմանատիպ խոստովանությամբ հետագայում նաև անվստահություն առաջացնել ձեր ապագա սիրելիի մոտ։ Անվստահություն չեմ կարծում։ Այն առումով, որ գուցե գա մի օր, երբ Լուսին իրեն էլ կզանգահարի, Ժորտ ես մի բան ասեմ, ես իրականում չեմ հասկանում առաքելական եկեղեցում ասելը, որ մենք միշտ մինչև կյանքի վերջ հոստանում ենք լինել միասին։ Դա ինձ համար շատ դժվար բան է, որովհետև ես չգիտեմ վաղը բարձրակրում կուզեմ հագնել, թե ցածր կոշիկ։ Ես չեմ կարող խոստանել, որ ես ամբողջ կյանք ուզում եմ այս մարդու հետ լինեմ, հիմա երջանիկ եմ, ուզում եմ նրա հետ լինել։ Կլինենք 2 ամիս, 2 օր, 3 ամիս, 2 օր միասին, օքեյ, թող լինենք, եթե չէ կբաժանվենք, որովհետև ինքը վստահ կլինի, որ ես որ պահին սկսեմ նրան անտարբեր վերաբերվել, ես ուղղակի կզանգեմ, ասեմ սիրելիս, ես գնում եմ, իմ գնալու ժամանակն է, չեմ ուզում դու ինձ պահես, որովհետև ես չեմ էլ մնա։ Ու վերջ, որովհետև իմ կարծիքով այդ 2 ամիսը ավելի ծանրակշիռ է, քան մի ամբողջ կյանք, որովհետև այս մենք չունենք ձեռքի մեջ բռնած, բայց այն 2 ամիսը մերն է, մենք կարող ենք իմանալ լիաթոք ավելի լավ է 2 ամիս սիրենք, քան մի ամբողջ կյանք իրար հանդուրժենք իրար կողքին։ Դրա համար ես կարծում եմ, որ իմ կողքի տղամարդը հաստատ պիտի երջանիկ լինի, որովհետև գիտի յուրաքանչյուր պահ, եթե ինչ որ մեկը հայտնվի կամ ինչ որ զգացմունք հայտնվի ինչ որ մեկի հանդեպ, ես ամենաազնիվ անկեղծում գալու եմ ուղղակի սիրելիս, ես գնացի։ Իսկ սա միակ դեպքն էր, որ այդպես չէ, էլի ա եղավ։ Չէ, էլի ա եղել։ Ես հիմա դե մի քիչ դժվար եմ իրական սիրահարվում արդեն, բայց ժամանակին եղել է, որ հանդիպում ենք, ես հասկացա, որ արդեն էլ չեմ ուզում հանդիպեմ։ Ոչ թե եղավ, որ ինչ որ սիրահարվեցի եւ այլն, բայց հասկացա, որ ես էլ չեմ ուզում այս ապսեի մեջ լինեմ, ես ուզում եմ ոտքս մեկնեմ այն մյուս ազատ կյանքը, որովհետեւ ես հասկացա, որ խեղդվում եմ այդ հարաբերություններն ու Լուսի, կարծես դուք հայ հասարակության մի մասը չլինեք, դուք կարծես թե բոլորովին առանձնացված լինեք եւ ձեր մտածելակերպը եւս։ Այս թեմայի մասին դեռևս կհասցնենք խոսել, սակայն ինձ գրավել է նաեւ ձեր ծնողների թեման։ Շատ են հարցազրույցները, երբ դուք խոսում եք նրանց մասին, նրանց վերաբերմունքի մասին, ձեզ հետ կապված, տեղյակ ենք, որ ձեր մայրը մինչ օրս չի հարմարվում այդ մեկնաբանություններին, այն քննադատություններին, որոնք հնչում են ձեր հասցեին, սակայն հայրը ձեզ ընդունում է այնպիսին, ինչպիսին որ դուք կաք։ Կխոսենք մի փոքր ձեր ընտանիքի մասին եւ ինչպես եկաք այս կետին։ Այս կետը իհարկե մի քիչ ճուրտ բան է, ասենց որպես բան է, դատավճիռ է հնչում այս կետին։ Չէ, նկատի ունեմ, երբ դեռևս հասուն աղջիկ չէիք, նորմալ է, որ ընտանիքում տարակարծիք լինեին եւ այլն։ Այդ կետից այս կետ, ինչպես եկաք։ A կետից B կետ, A կետը կլինի ծննդյանս օրը, B կետը երբ որ չեմ լինի, բայց մի բան կարող եմ ասել, որ դեռ երեխա տարիքից ես միշտ տանը ինչ որ տարբեր խնդիրներ եմ ունեցել, մայրս միշտ չի համակերպվել, չէ, հայրս ավելի հանգիստ բնավորություն ունի, հայրս այն տեսակն է, որ կնստի ինձ հետ կխոսի, կփորձի հասկանա ինչու՞մն է խնդիրը, գուցե ինչ որ բան այն չի, ինքը փորձի օգնի։ Մայրս
ավելի ակտիվ է ու ինքը իր կարծիքը պետքա քեզ կապի, ինքը դու պետք է ընդունես, այլ ելք չունես։ Տարիներ պահանջվեցին, որ ես հասկանամ ուղղակի, որ մայրիկիս բնավորությունը դա է, ես չեմ ուզում փոխել, որովհետև դա իր անհատականությունն է։ Թե ես նրան ուզում եմ փոխել 50 տարեկանում, ինքը հաստատ ինձ ինչքան էլ ուզի 30-ում չի փոխելու։ Այնպես որ ամեն մեկս մեր կյանքով։ Փոքր տարիքից ասենք եղել է, որ իմ ընկեր օրինակ մեկնում էր երկրից, ես խաղալիքները դրել էի վերմակից տակ, փախել էի տնից, որովհետև ուզում էի նրան ճանապարհեի։ Ու ինձ ոչ ոք չէր թողնելու 17 տարեկանում տնից դուրս գա հասնեի 7-անավական նրան ճանապարհից ես շատ էի ուզում։ Տենց դեպքեր եղել են, հայրս վերմակը բացել որ բարի գիշեր ասի, այնտեղ իմ խաղալիքներն են, ինչ է, ուզում եմ ասեմ դա ամբողջ կյանքում եղել է ու որ քավլիցի դա շատ նորմալ է ինձ համար։ Իսկ ինչ եղել է որ դուրը փակել եմ Հախվերդյանի նայ միակ իմ սերը, դա է միացել որովհետև իմ ընկերոջը իրանք դեմ էին, որոշել էին որ նա 8 հավարտ է, նա ինձ համար չէ, բայց նրան շատ սիրում էի։ Ուզում ասել միշտ մայրիկիս հետ այդ փոքրիկ ընթարումները եղել են, բայց հաջորդ օրը նորմալ է եղել ամեն ինչ։ Իսկ այս թեմաների շուրջ ես հիշում եմ, երբ որ չեմ մաջվում էի թե ջերմուկ էի արդեն հասել, մայրը զանգեց, ասեց դու ինձ գերեզման կհասցնես կոմիցիոներով, ես հասկացա ամեն ինչ շատ ավելի լուրջ է, ոնց ես պատկերացնում էի, ասի մամ ջան, ինձ քեզ շատ սիրում եմ, մենք 3 օր չենք շփվի, մինչև քո մոտ անցնի, ինձ մոտ էլ անցնի, որ ես քեզ չնեղացնեմ։ So այդքանով ավարտվեց, իհարկե մի քանի հատ ձայնային հաղորդագրություններ ու ես ուղղակի որոշեցի մաման պետք է այն Facebook-ում լինի բլոգ, որովհետև իրան խանգարում է այն Facebook-ը, ինքը առանց այդ Facebook շատ ավելի հանգիստ է ապրում։ Ես էի գրանցել նրան Facebook-ում, ես էլ հանեցի։ Հետո եկա ասում մամ ջան, ամեն ինչ լավ, չեմ տեսնում հրապարակում, ասի ավելի լավ չի։ Ասեց դե լավ է, բայց չեմ տեսնում, ասի դե ուրախ ժամանց։ Ինչ խնդիր կա, ոչ մի խնդիրը հեռացրեցինք։ Եվ նշեցիք, որ փոքր տարիքից էին ընտանիքում խնդիրներ լինում, նաև խնդիրներ լինում էին այն ժամանակ, երբ դուք բավական երիտասարդ լինելով ուշ էիք տուն վերադառնում, քանի որ փողոցում 15 տարեկանից սկսել եք թռուցիկներ բաժանել, որպեսզի գումար վաստակեք, առհասարակ աշխատել սկսել եք 13 տարեկանից, դպրոցում կես դրույքով անգլերեն եք պարապել։ Եվ Լուսի հետաքրքիր է այս դեպքում, երբ մի փոքր հետ գնանք եւ վերհիշեք տվյալ ժամանակահատվածի ձեր հոգեվիճակը։ Արդյոք դժվար չէր, որովհետև տվյալ տարիքում դեռահասներին բնորոշ այլ հետաքրքրություններ են աղջիկների մոտ, բայց ձեր դեպքում դուք կարծես թե միանգամից այսպես ասած բեռի տակ եք ընկել եւ սկսել եք այսպես ասած, հա, պայմանականորեն ասած, եւ սկսել եք աշխատել։ Ինչ հոգեվիճակ ունեիք այդ ժամանակ։ Ես ճիշտն ասած աշխատանքին երբևէ չեմ վերաբերվել որպես բեռ, ասեմ ավելին ստրեսից դուրս գալու ամենալավ միջոցը ինձ մոտ եղել է աշխատանքը ու սպորտը։ Ամեն դեպքում 13 տարեկանը շատ փոքր տարիք է։ Հասկանում եմ իհարկե հարցը, բայց եկեք անկեղծ խոսենք։ Հայաստանում 13 տարեկան աղջիկը ինչ լավ բանով կարող է զբաղվել։ Աղջկական ինչ որ թիթիզ հետաքրքրություններ են իրան այդ պահին հետաքրքրում։ Ամեն մեկի մոտ տարբեր։ Եթե ես ապրեի Բալիում, ես սերֆինգով կզբաղվեի 13 տարեկանում, գուցե սերֆինգի բան դառնայի, տրեյներ դառնայի, ավելի հետաքրքիր կլիներ, գործը իմ սրտով կլիներ, բայց կոնկրետ ես սկսել եմ աշխատել ոչ թե որ կարիք կար, այլ որտեվ ինձ դուր էր գալիս աշխատել։ Ինձ դուր էր գալիս, որ աշխատում էի, ես ինքս իմ գումարը վաստակում էի, ինքս ինչ որ բան ներկայացնում էի։ Ես այդ պահը չեմ սիրել, գնամ ասեմ պապ ջան, ինձ փող կտաս, ես գնամ կարկանդակ առնեմ, ես դա չեմ սիրել երբեք։ Ու դպրոցի տարիքից էլ դեռ եմ որ օրը, չգիտեմ, 200 դրամ էին տալիս են թվերին, որ օրվա, չգիտեմ, պոնչիկ պերաշկին պետք է ուտենք, դա ինձ երբեք դուր չի եկել։ Ես երբ հասկացա, որ իմ տնօրենը առաջարկեց արի ապագա ինստիտուտ ընդունվողների հետ պարապի, ես հասկացա, որ ես վերջապես մարդ դարձա։ Ու էլ կարամ ասեմ, մամ ջան, 200 դրամ պահի, դու տանը հաց առ։ Ես չեմ ուզում էլ, որովհետև ես հիշում եմ, որ 14 տարեկանից այդ գումար չեմ վերցրել տնից։ Չենք կարող չխոսել ձեզ դավաճանելու մասին։ Մեկ անգամ հարցազրույցներից մեկում դուք նշել եք, որ հանուն սիրո պատրաստ եք եղել նաև ներել դավաճանությունը։ Նախորդ հարցերին շատ անկեղծ պատասխանեցիք, հույս ունենք եւ ակնկալում ենք այս հարցի պատասխանը եւս լինի այդպեսին։ Տեսեք, դավաճանություն կարող է դիտվել նաեւ այն, որ ես լինելով նշանված, սկսեցի նոր հարաբերություններ, չէ, եւ հետո վերադարձա, այսպես ասած։ Եթե ինձ ներում են, ինչու ես չներեմ։ Դրա համար ես դրան շատ նորմալ եմ վերաբերվում։ Դավաճանությունը մի քիչ այլ կերպ եկեք հասկանանք։ Եթե մարդ տարիներ շարունակ ունի ինչ-որ մեկը, որը զուգահեռ քայլել է քո հետ միասին, դա ոչ թե դավաճանություն է, մարդ ուղղակի էլ քեզ չի սիրում, ուրիշին է սիրում։ Այսինքն ժամանակն, ուշադրությունը, ֆինանսը, որը քեզ պետք է տրամադրել է ուրիշին։ Դու բնականաբար դա զգացել ես, որովհետև հարաբերությունը մեծ սառնություն միանգամից է զգացվում։
այդ ժամանակ ուղղակի պետքա խոսել, եթե դու ուզում ես գնաս, գնա, դա դավաճանություն չի, նորմալ է, մարդ ենք, չեն կարող ամբողջ կյանք մեկին սիրել։ Բայց եթե մի անգամ ստացվել է, վայ Ազիզ ջան, ստացվել է, ցավդ էլ տանեմ։ Դա կարելի է անել, որովհետև դե հիմա մարդ ենք, լավ, դե ստացվել է, տարբեր ֆակտորներ կարող են լինել, որ տղամարդը, չգիտեմ, հանկարծ դավաճանի, ստացվի, դիտվի որպես դավաճանություն, ես ավելի շատ կարևորում եմ հոգևոր դավաճանություն, ճիշտն ասած, ոչ թե ֆիզիկական, դրա համար եթե հոգեպես ինքը երկար ժամանակ ինչ-որ մեկի հետ հանդիպումների մեջ է, դա արդեն ինձ հոգեպես դավաճանել է։ Այդ դեպքում ես նույնիսկ չեմ ուզում ինքը հետ գա, որովհետև ես արդեն ափսոսում եմ ինձ, ուրիշի համար, որովհետև ինքը արդեն իմ ժամանակը չի ափսոսացել ուրիշին տրամադրելու համար։ Դե մөр եղել է դեպք, որ ես պատրաստ եմ եղել, ներել եմ, բայց ճիշտ ասած վերջում հարամարել եմ, փչացրեցի, մեկը չկարողացա շարունակեմ, որովհետև մեկը այդպես է, եթե ինչ-որ բան փչացել է, այլ չես կարողանում նույն ձև շարունակես, էլի։ Եղել է նաև նու դավաճանել էլ չէ, օրինակ վերջերս էլ պայմանական վերջերս եղավ մի տղայի հետ շփվում ենք, ինքը այստեղ չէր ապրում, ինչ-որ Անգլիան իմ ճակատին կպած է, ճիշտն ասած, ու ստացվեց այնպես, որ տես շփվում ենք, մեկ էլ մի շաբաթա չկա, ես ամեն շատ լավ զգում եմ հարաբերությունում, եթե ինչ-որ սառնություն է լինում, ես հասկանում եմ, որ ինչ-որ մեկը կա, հենց այնպես չի կորի ոչ մեկ, եթե ամեն ինչ լավ այդ հարաբերությունում։ Ու զանգեցի ասեցի չկաս, ինձ թվում է ինչ-որ մեկը կա, արի անկեղծ ասա, որովհետև ես չեմ ուզում ավելորդ ժամանակ կորցնեմ, բա չգիտեի ինչպես քեզ ասեի, բա մի խոսքով սիրահարվել եմ, բան, դա մենք էլ չենք հանդիպել, մենք հեռակա զրույցով էինք, այսպես կապել, ասեցի օքեյ, երջանկություն իհարկե հետո ժամը 5-ն էլ գիշերը ռախսու դրեցի, եմ որ ինչքան վատ բառ կար ասեցի, գորգրացի դեղերը խմեցի, հանգիստ քնեմ, առավոտյան դուրս եկա մեքենաս խփեցի, ամեն ինչ լավ է արդեն հասկացա որ դուրս եկա այդ ամենը, բայց այդ շատ նորմալ է որ մարդ կարող է սիրահարվել, տարվել ինչ-որ մեկով, դրա համար եթե դա մի անգամյա դավաճանություն է, ես կներեմ։ Բայց եթե մարդ ոնց որ վերջին դեպքը սիրահարվեց, տարվեց, ժամանակ է տրամադրում, թող տրամադրի, ինձ համար ուրեմն կա մեկ այլը, ում ես ավելի հարմար կլինեմ։ Լույսի, տեսեք, ձեր մեջ կարծես թե երկու մարդ է ապրում, հա, համենայն դեպս ինձ մոտ այդ կարծիքն է եւ այդ հակասությունը ես զգացի։ Տեսեք, դուք սիրում եք, երազում եք ունենալ կայուն ընտանիք, ուզում եք ունենալ երեխաներ, բայց միևնույն ժամանակ չեք բացառում, որ հարաբերությունների ընթացքում կարող եք այլևս չսիրել այդ մարդուն, կարող եք բաժանվել նրանից եւ ինչպես քիչ առաջ էլ նշեցիք, պարտադիր չի ամբողջ կյանքում սիրել մեկին։ Այս պարագայում ձեր մտքով չի անցել, որ գուցե դուք պարզապես ազատ կյանքի սիրահար եք եւ ընտանիք այդ ամենը կարծես թե ձերը չէ։ Հիմա պատասխանեմ, ազատ կյանքի սիրահար եմ, դա միանշանակ, բայց ազատ կյանք կարելի ունենալ լինելով ամուսնացած։ Դա իհարկե հիմա բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Այսինքն, երբ մեկը մեկի կոկորդը չի փակում, ոչ մի բանում չի սահմանափակում, որովհետև փաստը ցույց է տալիս, եթե ինչ-որ բան արգելում ես, հաստատ ավելի ես ուզում, հակառակողն ավելի է ուզում դա անել։ Չի կարելի իրար խեղդել, որոշել, որ մենք ամուսնացել ենք, գիտես ինչ, ես ոնց ասեմ, այդպես է։ Ինձ մոտ տպավորություն է, որ դուք անընդհատ նոր հետաքրքրություններ եք փնտրում։ Ես նոր հետաքրքրություն կարող եմ նույն մարդու հետ գտնել, մարդկանց հետ եք փորձում շփվել։ Չէ, նոր մարդկանց հետ չեմ փորձում շփվել, որովհետև հներից լավը չկա, ճիշտն ասած, որ sense նայում ես, տեսնում ես, որ նոր այդքան էլ հետաքրքիր մարդիկ չկան, որովհետև արդյունքում դու կարող ես գնալ ուրբաթ երեկոտ անցկացնել, շատ մարդիկ մոտենան, այն որ ուզենան, հաշիվդ փակեն վարել, դու հասկանաս, որ դու դուրս եկար ակումբից ու ոչ մեկին հեռախոսահամար էլ չես տվել, ու ոչ թե որ չեն ուզել, այլ որովհետև դու չես ուզել։ Այդ նշանակում կամ ծերանում ես, կամ ինչ որ ամեն շատ վատ է, որովհետև դու ոչ ոքի չես հավանում էլ։ Բայց չեմ մտածում դա որպես վատ, ձեր ասացին եմ դա պատասխանում, որովհետև հակառակն է ստացվում, այնպես չի որ ես ինչ որ նոր հարաբերություններ եմ փնտրում, չէ՞, ուղղակի ուզում եմ մարդ, ում հետ ինձ հանգիստ կլինի, ում հետ կոմֆորտ կլինի, ում հետ չեմ ափսոսա, արթնանամ, ում համար չեմ ալարի նախաճաշ պատրաստեմ։ Իսկ թե արդյոք ընտանիք, այսինքն երկու մարդ ապրում մեջս թե ոչ, մի բան կարող եմ ասել, բոլորիս մեջ էլ կան տարբեր մարդիկ, այդ հոգեբանորեն ապացուցված է, ես չեմ ասում, ես հոգեբանություն շատ եմ լսում աուդիոգրքեր, դրա համար մեր յուրաքանչյուրիս մեջ մի քանի մարդիկ են ապրում, հարցը թե մենք որ մարդուն ենք սիրում խեղդել։ Ես ավելավա սիրեմ 2 տարի, բայց սիրեմ լիաթոք։ Ես երբեք չեմ մնա մի մարդու կողքին, ում հանդեպ մի քիչ սառեցի։ Այդ չի նշանակում, որ դու նոր հարաբերություններ ես փնտրում, այդ նշանակում է ուղղակի դու չափից շատ ռեալիստ ես ու դու այդ հեքիաթներին չես հավատում։ Ինչպես պարզ դարձավ, ձեր կողքին այսօր չկա։ Չէ, որևէ մեկը։ դեռևս չկա։ Կար չկա։ Շատ լավ, Լյուսի, շնորհակալ ենք անկեղծանալու համար, թե պետք կարծում սա անկեղծություն չէր, սա պարզապես դուք էիք։ Ամփոփում էր։ Սա պարզապես դուք էիք ձեր տեսակով։
Ձեզ հաջողություններ ենք մաղթում եւ իսկական կայուն սեր ենք մաղթում, որպեսզի կազմեք այն ընտանիքը, որի մասին դուք երազում եք, որը եւ ուզում եք։ Շնորհակալ եմ, որպես ամփոփում մի խոսք էլ ես ասեմ, ուղղակի չեմ կարող չանդրադառնալ մերկ բառին։ Ես ուզում եմ բոլորին մաղթել, որ լինեն ոչ թե, այսինքն իրենց համար կարևոր չլինի ոչ թե արտաքին մերկություն, այլ ներքին մերկություն։ Եթե մարդ ներքին հոգով մերկ կա, ոչ մի մերկություն, ոչ մի բան իրեն չի փրկի, որովհետև ես կարող եմ նայել մերկ մարդուն ու դա ինձ հաճելի լինի, բայց երբ մարդու հետ խոսում ու տեսնում ես ներսում ոչ մի գաղափարներ չկան, դատարկ մարդ է, դա շատ ավելի տգեղ է, քան նույնիսկ ամենավուլգար մերկ աղջիկը։ Ինձ համար այդպես դա ուղղակի գիտություն եւ խորհուրդ բոլորին։ Մերսի։ Շնորհակալ ենք։ Այսօրվա մեր արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին, որտեղ լիարժեք արտաքին գեղեցկությունն ապահովելուց բացի առաջարկվում են նաև կոսմետոլոգիական ծառայություններ, հասցե Իսահակյան 14։ Իսկ մեր այսօրվա հագուստը տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Sia Fashion խանութ սրահին, հասցեներ Կոմիտաս 9 Աբովյան 20։ Այսօր այսքանը մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պահել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում փոփ-արտներ կհանդիպենք։